Աղջիկս եկավ ու ասում է, որ ուսուցիչը ասում է, հայրիկիդ ինն եմ նշանակում։ Եվ այստեղից սկսեց այդ ցանկությունը նկարելու։ Եվ հետո ինչքան որ բերում էր որևէ բան նկարելու, չէի ասում, չեմ կարող։ Փորձում էի, ինչքան որ կստացվեր, ինչքան որ կկարողանայի։ Շնորներ, պարգևներ, բազմաթիվ են, որոնց մենք պիտի ձգտենք արժանանալու, հասնելու և ստանալու համար։ Եվ նրանք, ովքեր որ ստանում են շնորը և օգտագործում են Աստծո փառքի համար, մարդկանց կարիքների համար, Աստված էլ ավելին է տալիս։ Բայց երբ որ ստանում է և ծրարում է այն, և թաքցնում է ու չի օգտագործում, վերցվում է դա իրենից և տրվում է մեկին, ով ավելի շատ ունի։ Եվ մեր ամբողջ կյանքը պիտի կատարելության ձգտումի ընթացք լինի։ Մի պահ եկա, որ կավագործությամբ էի ուզում զբաղվել, հետո փայտամշակման, քանդակագործություն իբրև, բայց ոչ մեկին ընթացք չեմ տվել։ Նկարչությանը փորձեցի ընթացք տալ և ինչքանով է ստացվում, ինչքանով ոչ չգիտեմ, ունենք մեկը, ով սովորել է և հիմա էլ նկարում է, Գյումրիից մի շատ հավատքով աղջիկ է, անունը Քրիստին է, կարծիք հարցրեցի, թե ինչ է կարծիքդ, արդյոք կարող եմ նկարել ես, թե ոչ, ու ասեց, որ շատ լավ է, բնականաբար սկսնակի համար ինքնուրույն այսպես նկարելը շատ լավ է, ոնց որ ոգևորություն առաջացրեց շարունակելու և ուղարկեց արդեն թռչնատառեր, որպեսի դրանցով փորձեմ շարունակել։ Եվ սկսեցի այս տեսակ բաներ նկարել, թռչնատառերը։ Այս ամենից հետո սկսեցի արդեն դիմանկար և մարդ։ Հա, առաջին դիմանկարը կամ մարդը մանրանկարչությունից սա է։ Երբ որ ինձ ասում են, դու շատ լավ ես սկսել նկարել, ես ասում եմ, դեռ չեմ նկարում, փորձում եմ արտանկարել։ Եվ բնականաբար շատ ու շատ կանոններ, ինչ որ կա նկարչության մեջ, ես չեմ տիրապետում ու չեմ կարող պահել, որովհետև չգիտեմ, դրա համար պետք է սովորել նաև։ Սիրողական մակարդակի է, եթե կա աշխատասիրություն, կա անելու ձգտումը, կգա մի օրը, որ կհասնես որոշակի աստիճանի։ Շատ օրեր են եղել, որ մինչև գիշերը երեքը նստել և նկարել եմ։ Երբ որ սկսում ես նկարել, ժամանակի զգացողությունը կորում է։ Առաջին գործը կտավի վրա, որ արեցինք, դա կանայի հարսանիքի դրվագն էր։ Դիտեպ, այս նկարը նկարեցի մի զույգի համար, ով պիտի ամուսնանար, պսակը պիտի անեինք իրենց և իրենց նվեր տվեցի։ Եվ մեկ նկարել նկարեցի Աստվածամայրը, Մխիթարյան միաբանությունում եղանք և այդ նկարը նվիրեցի Մխիթարյան միաբանությանը։ Այստեղ նկարիչներից մեկը ասում է, վրձինը ճիշտ օգտագործելուց նաև կարողանում ես տարբեր ֆիգուրներ ստանալ, այսինքն երբ որ պարզապես վրձինը մեկ ուղղությամբ տանում բերում ես, ստացվում է ներկարարություն, բայց երբ որ գիտես ոնց օգտագործել, արդեն նկար է դառնում։ Հիմա միգուցե ես մեծ մասամբ ներկարարություն եմ անում, որովհետև դեռ ճիշտ օգտագործելու ձևը միգուցե չգիտեմ։
երբեք չպիտի հասնի մարդը այն իրավիճակին, որ ասի սրանից ավելի ես անելիք չունեմ, արդեն հասել եմ կատարելության կամ գագաթնակետին եւ ամեն ինչ ճիշտ է։ Երբ որ հասանք այդտեղ, ուրեմն այդտեղ արդեն եսասիրություն կա, հա, ինքնասիրահարվածություն կա։ Տեսնում եմ իմ նկարածի մեջ ուղղելու հատվածը որն է, որը կարելի է ուղղել։ Համբերատար պիտի լինեմ, որ կարողանամ ճիշտ անել։ Եվ ժամանակի ընթացքում նաև կոփվում է այդ համբերությունը։ Ինչպես որ մարդկանց լսելու մեջ պիտի կարողանաս կոփել համբերությունդ, այդպես նկարելու մեջ պիտի կարողանաս եւ ցանկացած բանի մեջ ի վերջո։ Որովհետեւ ասում է առակած գրքում է, եթե չեմ սխալվում, ավելի շատ լսիր, քան խոսիր։ Սերը ամեն ինչի հիմքն է։ Առաքյալն ասում է, այս կյանքում երեք բան կա կարևոր. հավատք, հույս, սեր։ Եվ սրանցից առավել է սերը։ Եթե մենք սիրո մեջ մնայուն մեր տեղը ունենք, հաստատակամ ենք, հա, ուրեմն կկարողանանք ամեն ինչի հասնել։ Եվ եթե ուզում ես, որ քո ունեցածի համար Աստված քեզ ավելիով տա, շնորհակալ պիտի լինես։ Շնորհակալություն բառը ի՞նչ է։ Շնորը ընկալել, վերցնել, յուրացնել։ Շնորներ ունենալով հանդերձ մենք պիտի կարողանանք Աստծուն հավատարիմ լինել։ Հիմա մեկը կերքի, մեկը կնկարի, մեկը կպարի, մեկը բանաստեղծություն կգրի, մեկը բժշկության աղոթքով կբուժի, մեկը առաջնորդելու ձիրք կունենա, բայց այս ամենի մեջ եթե սեր չկա, ինչպես Պողոս առաքյալն է ասում, ոչինչ չէ։ Միգուցե առաքելություն ունենք դեռ կատարելու, մի մասը ընկալում է, որն է, մի մասը ոչ։ Աստված համբերատար սպասում է, որ մենք այդ առաքելությունը կատարենք, բայց ամենամեծ առաքելությունը մարդ մնալն է։ Իսկ մարդ մնալը Աստծո պատկերի ու նմանության մեջ հավատարիմ մնալ։